Խոսքս ուղում եմ Հայաստանի Հանրապետության երբեմնի լեգենդար Արյուծ լավ տղերքին։ Ես ուզում եմ հասկանամ, պարոնայք լավ տղերք, ավտարիտետներ, օրենքով գողեր, հարցրուցող տղերք, այն որ 100 դոլարի համար ձեզ խաբում էին, տուն ու տեղը ձեռից խլում էիք, ձեր ինքնասիրությունը մի թեթև որ ոտնահարում էին, տանում գցում էիք վայրի կենթանու վանդակի մեջ։ Ուզում եմ հասկանամ, դուք ուր եք, ուր եք դուք ընդհանրապես, առյուծ էիք մի ժամանակ, հիմա փիսիկ էլ չեք, մկան նման ծվարել եք ձեր բների մեջ, մեկը մյուսին եք ձեռ առնում, բա այս ուրը առյուծ տղա էր, տեսակ ինչ դարավ, բա դու ուր ես, ամոթ ձեզ։ Ես ձեզ ամոթանք եմ տալիս, որովհետև դուք կզող եք, դուք ոչ միայն կզել եք, այլ դուք կզել եք Նիկոլի առաջ, Նիկոլի նմաններին ձեր պես տղերքը, ինչ ասես ասում են, ինչ ասես, հասկանում եք, հիմա դուք ձեր կողքի մարդկանցից, ձեր թոռներից, ձեր երեխեքից, ձեր կնիկներից, ձեր սիրածներից չեք ամաչու։ Այս ինֆորմացիայի հզոր դարաշրջանում ձեր երեխեքը չէ, որ նայում են, թե ում առաջա իրանց պապան կզել։ Նիկոլ Փաշինյանի, չհամարցակվեք հանգարց որևիցե մեկը, տասեք նա պետությունը։ Նա պետություն չի, նա պետության համար մեկ թշնամինա։ Բա ուր մնաց ձեր ճիշտը, այն ժամանակ ճշտի համար մարդ էիք սպանում, այդ ինչ լեգենդներ էիք հյուսում, 90-ականներ ենք հաղթահարե, լավ տղա ենք, չեչենների հետ, դագերի հետ, Հայաստանում, այդ ինչ լեգենդներ էին, բա ուր մնաց ձեր ճիշտը, էսա ճիշտը, գոնե հանու սրա հելեք ոտի, գոնե հանու սրա հելեք ոտի, թուրքը որ մտավ, թուրքը ավելի շատ հարգելու է իմ նման թասիբով մարդկանց, քան ձեր նման ոչ պատվախնդիր, ոչ մի բան մարդկանց, դուք չունեք սկզբունք, դուք չունեք արժանապատվություն, բոլորիդ, վերաբերվում է բոլորիդ առանց բացառության։ Պարոնայք թաղային հեղինակություններ, բա դուք ուր եք, ուր եք, ձեր պալտո բռնողները, ձեր սունկա վազացնողները, որ իրանք են մնացել հիմա ձեր կողքը, ամոթից տներից դուրս չեք գալի, ամոթից, առիթների ժամանակ ասում եք Նիկոլի ցավը տանեմ, իբր բան բջիտ եք անում, ամոթ ձեզ, ամոթ բոլորիդ։ Եկեք ապացուցեք, որ դուք հայ եք, դուք լավ տղա եք ու այդ սաղ լեգենդ չեր, ես ձեզանից ներողություն կխնդրեմ, եկեք ապացուցեք, եկեք կանգնեք մեր մեջքին, տղամարդ եք վերջապես ոչ բարով, ամաչելու եք հետո, թուրքերը որ լցվեցին երկիր, քաոսի ա վերածվելու, չեք իմանալու ձեր երեխեքին ոնց փախցնեք, քանի շուտ ա հելեք եկեք կանգնեք մեր կողքը, հիմա իմ ու քո անելու ժամանակ չի, նենց չի բեմի բեմահարթակի մարդիկ իմ աշկի դուսն են, ես իրանց խաթր չեմ գնում, ես գնում եմ Նիկոլին վրնդելու համար, եկեք կանգնեք մեր կողքը, հետո ուշալինելու։